Հայաստանի Արցախ աշխարհի ապագան ինչպիսին եք տեսնում? Մեր ձեռքումը եթե մենք որոշենք, որ մենք ուզում ենք փոխվել, այա փոխվել ներքուստ, մեր գամքով, մեր հոգով, մեր գոյավիճակով, մեր ներքին անձնագազմով, մենք կարողանանք փոխել իր վիճակը, ինքնագազմագերվել, մեր շահով առաջնորդվել, ես կգարձեմ, որ մենք կարող ենք դուրս գալ այս վիճակից։ Իսկ եթե պիտի շարունակենք, ոնց որ ամեն ինչ նորմալ է, ես իշխանությամբ, ես ընդդիմադիր իրավիճակով, ես հասարակությամբ, կարծում եմ, որ մեզ ավելի դաժան վիճակ է սպասվում, փակված ճանապարհ, բռնազավթված բարձունքներ, ճանապարհներ, նահատակված զինվորներ, ոստիկաններ, քաղաքացիներ, մեր ձեռքում է, ես կարծում եմ, որ մենք կարող ենք շրջադարձ անել մեր ապագայում, բայց մենք պիտի դա շատ ուզենանք և մենք պետք է փոխենք, մենք մեզ, մեր իշխանական անձնակազմը, մեր ընդդիմադիր անձնակազմը, ամեն ինչ պիտի կարողանանք փոխել, եթե իսկապես ուզում ենք։